Բարև ձեզ, դուք դիտում եք դիտակետ, այսօր ես զրուցելու եմ իմ գործընկեր Թաղուլ Հակոբյանի հետ, ով վերադարձել է Քարվաճառից, ողջույն Թաղուլ, հուլիսի 10-ին Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության պետական սահմանահատվածում տեղի ունեցավ ադրբեջանական դիվերսիոն խմբի ներթափանցման փորձ, ներթափանցումը կանխվեց, դիվերսիոն խումբը արդեն, ինչպես ասում են, պաշտոնական լեզվով ոչնչացված է, բայց դուք Սիվիլնետը որոշեց գնալ և տեղում ծանոթանալ իրավիճակին, խոսել գյուղացիների հետ, պետք է նշեմ ցավոք, որ դիվերսիոն գործողությունների ընթացքում եղան զոհեր, որոնցից մեկը խաղաղ բնակիչ 17-ամյա երիտասարդ էր, ով զոհ գնաց դիվերսիոն այդ գործողություններին։ Եղաք Քարվաճառում, ինչ տեսակ, ինչ տրամադրություններ էին այնտեղ տիրում, ինչ էին պատմում առհասարակ մարդիկ։ Արփի, ես գնացել էինք խմբով, ես և Գևորգ Հարոյան, մեր օպերատորը, և մենք իհարկե, երբ որ գնում էինք, մենք շատ էսպես մեր առաջ հասկանում էինք, որ ուր ենք գնում, հասկանում էինք, որ շատ ինֆորմացիա չենք կարող բերել, հասկանում ենք, որ ինֆորմացիան տալիս են պաշտոնյաները, տալիս են մաս-մաս, և նաև հասկանում ենք, որ ինֆորմացիան տալիս են այնպես, ինչպես ուզում են, որտեվ սա ի վերջո մենք հասկանում ենք, որ պատերազմական իրավիճակ է, որ ինֆորմացիան երբ տալ, ինչ չափաբաժ Եվ այլն։ Այս իմաստով մենք իհարկե չենք մտածում, որ պիտի գնանք պաշտոնյաների հետ զրուցենք, անգամ այդ ձերբակալվածին նկարենք, կամ այդպիսի մեր առաջ այսպիսի բան չկար, բայց մենք ուզում էինք գնալ և տեսնել տեղում վիճակը, զրուցել մարդկանց հետ, շրջել տարածքում, մտահոգությունները որ կան և այս ամեն ինչը իմի բերելով փորձել ավելի մոտ իրականությանը պատկեր տալ, որովհետև Երևանից այնքան հակասական են այս ամեն ինչը ու դու չես կարողանում հասկանալ ճշմարտության գոնե մեջտեղը որն է, չասեմ որն է ճշմարտությունը և դա էր մեր այցի նպատակը և ես կարծում եմ որ մենք ունեցանք բազմաթիվ հետաքրքիր հանդիպումներ, շփումներ մարդկանց հետ, բավական երկար տարածք կշեցինք մեքենան, վարեցինք մեքենան և այդ ամենը իմի բերեցինք, մենք պատրաստել ենք մի փոքր ռեպորտաժ այդ տարաբախտ 17-ամյա տղայի մասին, որի դին գտնվեց սպանությունից արդեն մի քանի օր անց, այո, նրա որդուդին գտնվեց տեղի ունեցավ երեկո հարկավորությունը Չարեկտար գյուղում, մենք ես նաև մի հոդված եմ պատրաստել, որ էլի կտրվի Սիվիլնեթում այսօր կամ վաղը և այս զրույցով նաև փորձենք իմի բերել և հասկանալ թե իրականում այնտեղ ինչ էր կատարվել և սա էր իմ այցի նպատակը, մեր այնտեղ գնալու նպատակը, բայց կրկնում եմ մենք այդպես շատ մենք հասկանում ենք, որ շատ նորություններ չենք կարող բերել, որտեղ նորությունների աղբյուրը իշխանությունների պաշտոնականը իշխանությունների ձեռքում է նրանց վերահսկողության տակ է։ Թաղուլ, սա առաջի դեպքը չէր, երբ ադրբեջանական կողմը դիվերսիոն գործողություններ է իրականացնում սահմանին, բայց սա առաջինն է իր հակասական մեկնաբանությունների, լուսաբանման, տարատեսակ խոսակցությունների առումով։ Սոցցանցերն ու մամուլը հետևելիս տեսնում ենք, որ և մասնագետները, և ոչ մասնագետները, փորձագետները, ազատամարտիկները խոսելիս այս մասին և սովորական քաղաքացիները նշում են, որ սա նման չէր դիվերսիոն գործողությունների և այդ երեքը, որոնք ըստ էության դիվերսանտ են, պաշտոնական տեղեկատվության համաձայն, նման չեն դիվերսանտի, կարծես թե եկել են իրանց հողը կարոտն առնելու կամ հովիվներ են, որոնք եկել են ինչ-որ խորոված անելու, ուտելու և այդ ամենի ենթադրության հիմքում կանգնած է այն տեսանյութը, որը տարածվեց համացանցում, երկիր էմներ կարծեմ աղբյուրը, որը դրեց, որտեղ այս երեքը ադրբեջաններեն խոսում են, նկարահանում են, խորոված են անում, հորդ են գողացել, մորթել։ Այս ամեն ինչը ոնց կբացատրեք և ինչպես էր մարդկանց վերաբերմունքը նրանց նկատմամբ։ Եթե դուք ասեք որն է դիվերսանտը, չափորոշիչները որոշակի տակ, ես գուցե այդ հարցին կարողանամ պատասխանել։ Բայց նայեք, երբ որ մարդիկ գրում են, որ ես խնդիր չունեմ ով ինչ ուզում է գրելու, ես ուղղակի իմ տեսակետն եմ հայտնում, երբ որ գրում են, որ դե հովիվներ էին, ճանապարհը շփոթել են, գիտեք ինչ կա, եթե ճանապարհը շփոթած լինեին, օրինակ ասենք, Տավուշի մարզի ենթադրենք Բերթավան կամ Չինարի գյուղում, ես դա կհավատայի, որտեվ օրինակ կոնկրետ ես գյուղեր նշեցի, որտեղ 1000 անգամ եղել եմ, տեղանքը գիտեմ և շատ հնարավոր է մարդը անասուն պահելու ժամանակ պատահաբար սահմանանցի ինչ շատ է եղել այդպիսի դեպքեր, բայց խոսքը գնում է Ղարաբաղ ադրբեջանական սահմանի կամ շփման գծի մի հատվածի մասին, որտեղ մի ամբողջ հատվածը ականապատ է և այնտեղով անցնել չի կարելի, իսկ մյուս հատվածն էլ դրանք մռավի լեռներն են, որտեղ նույնպես հովիվը ինչքան էլ որ ցանկություն ունենա պատահաբար հայտնվի Քարվաճառում, նման բան չի կարող լինել, հասկանում եք, չի կարող լինել, իսկ այն կադրերը որ կան Դա էլ եմ ես նորմալ համարում, ավելին ասեմ, այն զենքը զինամթերքը, որ նրան մոտ հայտնաբերվել է, այն պրոֆեսիոնալիզմը եւ այն հանգստությունը, որ իրենք իրենց դրսեւորում են, դա իմ կարծիքով հենց այն չափանիշներից է, որ իրենք ունեն։ Ի վերջո, մենք կարող ենք տարբեր կերպ մեկնաբանել, թե ինչ է դիվերսիա, բայց պիտի հասկանանք, որ այդ մարդկանց վարքագիծ երբ տեսնում ես, որ նրանք վախկոտ մարդիկ չեն, նրանք հանգիստ անցել են սահմանը, նրանք պրոֆեսիոնալ ձևով են անցել եւ նրանք ովքեր գիտեն սահմանի որ հատվածի մասին է խոսքը հասկանում են որ հովիվը չեր կարող անցնել ընդ որում միանգամից 3 հովիվ նպատակը խոճապ ստեղծելն էր ի՞նչն էր նպատակը որովհետեւ ասում են որ այդ տարածքում ռազմական կարևոր նշանակություն ունեցող օբյեկտ չկար ինչի համար պիտի որ դիվերսիաներ թափանցեր հետախուզեր հետ վերադառնալ ինֆորմացիա տաներ ես չեմ կարող ասել թե իրենց նպատակը ո՞րն էր գուցե իրենց նպատակը տեղազնություն իրականացնելն էր օբյեկտների տեղը ճշտելն էր նկարելն էր ես այդ հարցի պատասխանը չեմ կարող տալ բայց այն ձևը որ նրանք փորձեցին նահանջել, այն կռիվը, որ նրանք տվեցին, այս ամենը ցույց է տալիս, որ սրանք հովիվներ չէին, սրանք իմ կարծիքով, բայց կրկնում եմ, ես չունեմ որևէ, այսպես դա չեմ կարող ապացուցել, բայց զուտ տեսնելով այս ամբողջ պատկերը դնելով, այսպես սեղանի վրա, ես հասկանում եմ, որ սրանք մարդիկ էին, ովքեր հատուկ ուղարկվել էին, ովքեր փորձեցին, գուցե նաև նախկինում էլ սրանք եկել գնացել էին, բայց այս անգամ բռնվեցին, որովհետև ինչպես է Սովորաբար հետախույզ դիվերսանտները նրանք, այսպես ասեմ, քանի դեռ չեն բռնվել, նրանք կարողանում են գնալ եւ գան։ Այ երբ որ բռնվում են, արդեն տարատեսակ մեկնաբանություններ են տեղում, չոբաներ, չոբանջեր, հովիվեր, ինչ էր, հասկանում եք։ Եվ Ադրբեջանը ներկայացնում է ռազմագերի եւ դիմել է Կարմիր խաչին։ Թաթուլ, այսպիսի արդ, եթե այդքան պրոֆեսիոնալ էին Եվ կարողացել էին սահմանը հաջողությամբ հատել, անցնել հայկական կողմ։ Ինչն էր խանգարում նրանց նույն հաջողությամբ վերադառնալ։ Հա, հիմա այստեղ ամենակարևոր խնդիրը եւ հենց այստեղը, որ ես պաշտոնական հաղորդագրությունների հետ լուրջ խնդիր ունեմ եւ լուրջ կասկածներ ունեմ։ Կրկնում եմ, ես որևէ կասկած չունեմ, որ սրանք դիվերսանտ հետախույզներ են եւ մտել են եւ իրականացրել էին որոշակի գործողություններ եւ ի վերջո այս մարդիկ հանցագործություն են արել, երկու հոգու սպանել են, չէ՞։ Եվ մեկին ծանր վիրավորել։ Այո, մեկին ծանր վիրավորել, այդ կնոջը ճիշտ եք ասում։ Հիմա տեսեք։ Սա իմ ինֆորմացիան է, որ ես այսպես հավաքել եմ եւ կրկին բացառապես ինձ է պատկանում, ինչքանով է իրականությանը համապատասխանում, պիտի ես չասեմ։ Նայեք, երբ որ հուլիսի 4-ին Ցականյանները հայտնաբերեցին, որ իրենց որդին չկա, այսինքն Ցականյանները իրենց որդուն թողել էին Ճումեն գոչվող բնակավայրում, որտեղ իրենց անասնապահական ֆերման է, եւ առավոտը երեկոյան թողել էին եւ առավոտ հայրը եկել տեսել էր որդին չկա 17-ամյա տղան, որը մենակ էր այդ տանն ապրում, չգիտեմ, պոպոկ էր հավաքում, ընկույզ էր հավաքում եւ այլն, վաճառում էր այդ երեխեն, պատրաստվում էր ընդունվելու ռազմական, այո, եւ միանգամից անհանգստացել են, բայց փորձել է դիմել բարեկամներին, ասել է գուցե մերեն մյուս Նորերքեջի բնակավայրում է, գուցե Չարեկ տարում է, որտեղ իր հորեղբայրներ, որտեղ իդեպ այդ երեխան այդ պատանին թաղվեց երեկ, եւ Դեսել է, որ չկա, չեն կարողանում գտնել եւ արդեն տագնապ է եղել, իսկ գուցե իր երեխային ինչ-որ մեկը տալել է, գուցե ադրբեջանցիներ են մտնում այս տարածք, հասկանում եք, եւ ահա այս բանից հետո նաեւ մտահոգություն է առաջանում համապատասխան կառույցների մոտ Լեռնային Ղարաբաղի, Արցախի իշխանությունների եւ նրանք սկսում են այդ ամբողջ տարածքը, այսպես ասեմ, հսկել, տեսնել, կոնտրոլի տակ վերցնել, տեսնել ինչ է կատարվում Եվ ահա երբ որ արդեն ադրբեջանցիների այս խումբը, սա իմ տպավորությունն եմ կրկին ասում, զգում է, որ իրենց արդեն հետևում են, այսպես ասենք իրենց պոչին նստել են եւ իրենց ուզում են բռնեն։ Եվ ահա հունիսի 11-ին տեղի ունենում առաջին ողբերգական դեպքը։ Հունիսի 11-ին Այդ մայորը, որը սպանվեց, որը Վարդենիսի ծովինար գյուղից էր, 42-ամյա մայորը, նա իր ավտոմեքենայով Սոտքից, Վարդենիսից գնում էր դեպի Քարվաճառ։ Եվ ահա ճանապարհի մի հատվածում, դա այն հատվածն է հիմա, որը վերանորոգվում է, վերակառուցվում է Հայաստան Համահայկական հիմնադրամի միջոցներով, ժամը երեկոյան 5-ի կողմը, նրանց դեմ ճանապարհից դուրս են գալիս ադրբեջանցիները նրա մեքենան կանգնեցնում են, իջեցնում են, սպանում են այդ հային, այստեղ էլ կարող է հովիվը կարող է այդպիսի բան անել, եթե հովիվներ են, հա, վիրավորում են կնոջը եւ նստում են մեքենան, այդ նույն մեքենան եւ ուզում են փախչել, որտեղ հետ գնալու ճանապարհը դեպի Սոտք է տանում, դա այն հատվածն է, որտեղ այն հատմանկետն է, որտեղ միանում են Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի սահմանները, կամ Հայաստանից Վարդենիս, Արցախից Քարվաճառ, Ադրբեջանից Դաշկեսանի շրջաններ։ Այսինքն նրանք պետք է փախնեին մոտենային այդ հատվածին կամ չգիտեմ, գուցե նաև գային Վարդենիս, մի հատ էլ Վարդենիսում խորոված անեն։ Ես այդ հարցերին չեմ կարող պատասխանել, հա։ Եվ այս ժամանակ, քանի որ շատ բարձր այսպես բանի էր բերվել մեր զինվորականության եւ պատրաստվածության, նրանք այլևս չեն կարող փախչել եւ նրանք անմիջապես ընկան շուրջ կալի մոտ եւ շատ կարճ ժամանակամիջոցում նրանք շրջափակվեցին եւ դիմադրություն եղավ, նրանցից մեկը սպանվեց, իսկ մյուսը, իդեպ, ասում են, որ էլի կրկնում եմ, սա պաշտոնական չի, սպանվածի անունն ասում են, որ Հասան է, սա այն նույն Հասանն է, որը այդ YouTube-ի այդ հայտնի վիդեոյում, որի մասին դու նշեցիր, ասում էր, որ մեր զինվորականներից շատերը վախենում են գալ Քարվաճառ, ասում են, որ գանք ստեղ սոված կմնանք, բայց տեսեք, ասում եմ, մենք խորոված ենք անում, անասնապահական ֆերմայից էլ օղի ենք վերցրել, տեսեք, այս ջերմուկի շշի մեջ օղի է։ Ես կարծում եմ, որ այդ այբմն վերցրել են հենց այն բնակ կանից որտեղից այդ տարաբախտ տղային էին տարել, սա էլ կրկին իմ, այսպես ասեմ, իմ ենթադրություններն է, իմ անալիզն է, որ ես այդ պատկերը որ ստացել եմ, հա, եւ հետո ձերբակալում են նաեւ այն մյուսին, որը Քարվաճառից էր գնացածներից էր մինչև 93 թվականը, երբ որ արցախյան ուժերը մտան եւ իրենց գյուղը հենց այն տարածքում է, որտեղից նախ ձերբ վերցրել, ապա սպանել էին 17-ամյա այդ տղային։ Ահա այս ամեն ինչը ցույց է տալիս, որ սա հովիվներ չեն, էլի, եւ պետք է եւ գիտեք, արփի, ես կարծում եմ, որ չգիտեմ, սա ես չպետք է որ ասեմ, բայց ես որպես հայ մարդ ես կարծում եմ, որ պետք չի կասկածի տակ դնել այս ամեն ինչ։ Ես հասկանում եմ, որ իշխանությունների նկատմամբ տարբեր ասպարեզներում կա մեծ անվստահություն եւ լավ է որ կա, որովհետեւ մենք իրավունք ունենք չվստահել այս իշխանությունները, բայց ամեն ինչի որ պետք է կենտրոնացնել եւ բերել այս դեպքի վրա եւ ամեն ինչ կասկածի տակ դնել։ Հասկանում եք, մանավանդ, որ այսպիսի գործողություններ բազմաթիվ անգամ եղել են Տավուշի մարզի գյուղերում, որ ադրբեջանցիները մտել են 10 կիլոմետր, տարել են, ասենք, հայ հովիվի կամ հայ երիտասարդի անտառից, փրկագին է հավաքվել եւ այդ երիտասարդին հետ է բերել։ Էնպես որ այսպիսի դեպքերը եղել են եւ իմ կարծիքով հետագայում էլ կլինեն, որքան էլ որ իհարկե, եթե դուք հարցնեք ով է այս ամեն ինչի պատասխանատուն, իհարկե մեր ծառայություններն են, մեր անվտանգությունն է, մեր բանակն է, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ կա աշխարհագրություն, կա կտրտվածություն եւ գրեթե անհնար է 100%-ով սահմանը պահել։ Ես պիտի հարցնեի, այս գործողությունները ինչ ազդեցություն են ունեցել բնակիչների վրա, արդյոք կա խուճապ, հուսահատություն, հուսալքություն, եւ վերջո վերաբնակեցված գյուղեր են, մարդիկ գնացել են, ինչպես ռեպորտաժում են ասում, գնացել են իրենց հող պահելու դրամադրվածությունը շարունակվում է, թե ոչ։ Նայեք, ես կարծում եմ, որ որոշակի մտահոգություններ կան իհարկե, որովհետեւ երբ որ հիմա ուրիշ խոսակցություններ են այնտեղ շատ տարածվում, մի մասին իմ կով մտածածին են, մի մասը մարդկանց երևակայություն, մի մասը գուցե ճիշտ է, ես դա այդ հարցին չեմ կարող պատասխանել, բայց շատ ակտիվ է այս խոսակցությունը, որ գիտեք ինչ կա, այ մի 5 տարի առաջ ես էլ տեսա էսի շտեղում մի հատ ինչ-որ մարդու, որին ես չէի տեսել, մեկն ասում է գիտեք ինչ կա, գնացել էի մորի հավաքելու, երկու հոգու տեսա ոնց որ մեր կողմերից չեն, բարևեցին գնացին, հասկանում եք, եւ սա ինքնին ստեղծում է տագնապի տրամադրվածություն, ես չեմ կարող ասել, որ այս մարդիկ վախեցել են, որտեղ վախեցող մարդ չի գնա այնտեղ բնակվի։ Եվ մանավանդ պետք է հասկանանք, որ Քարվաճառը այն շրջանն է, որը բավականին անվտանգ շրջան է։ Այո, իհարկե, սահմանին մոտ է, բայց մեր Տավուշի մարզի, ասենք Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի, ես ասացի մեր, որովհետև ես էլ եմ տավուշցի, մեր ուրիշ ձևով չհասկանան։ Այդ գյուղերը, այդ 20 գյուղերը շատ ավելի վտանգավոր վիճակում են, ասենք, օրինակ Այեպարը, Չինարը, իմ բարեկամավարը, ամեն օր ռմբակոծություն, քան Քարվաճառի որևէ գյուղ կամ ասենք Ձորի որևէ գյուղ, այս իմաստով մտահոգվելու շատ կարիք չկա, բայց իհարկե մարդկան մեջ կա որոշակի մտավախություն, որտեղ փաստ է տեղի ունեցել, երկու հոգի սպանվել են եւ դրանից հետեւություններ չանելը առնվազն տրամաբանական չէ։ Շատ լավ, շնորհակալություն Թաթուլ, շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, ինֆորմացիայով կիսվելու համար։ Ես Facebook-յան image-ում գրել էի, որ այդ օրը, որ ես ու Գևորգը այնտեղ անցկացրեցինք, մեր համար շատ մեր լրագրողական կոնկրետ իմ լրագրողական գործունեության ամենադժվար եւ տխուր օրերից էր, ոչ թե նրա համար, որ մենք, ասենք, գնացինք եւ տեսանք այդ 17 տարեկան տղայի հուղարկը, որը ի դեպ թաղվեց փակված դագաղում, այսինքն հասկանալի է, որ այո բավական ժամանակ էր անց եւ այդ մասին թե ինչ ձևով է սպանվել այդ անբախտ երիտասարդը, սա էլ խնդիր է, բայց մեկ այլ առումով, երբ որ դու գնում ես հարցազրույցներ ես ուզում վարել այդ վշտի մեջ գտնվող մարդկանց եւ մենք մեր հետ կռվի մեջ ենք, էլի սա էթիկայի կանոնների մեջ է մտնում, թե չի մտնում։ Արդյոք մենք լրագրողներս հանուն մեր գործը կատարելու չենք չարաշահում այս մարդկանց դժբախտությունը եւ այլն եւ այլն բազմաթիվ հարցեր։ Ավելին ասեմ, այնտեղ քանի որ ուժային կառույցները հասկանում էին, որ տեղի ունեցածի մեջ իրենք էլ պատասխանատվություն ունեն, ինչքան էլ որ ասեմ անհնար է 100%-ով սկսել, այնուամենայնիվ զգացվում էր եւ մեր նկատմամբ բավականին կասկածամտություն կար, նաեւ վիրավորական խոսքեր կան, բայց այս ամենը մենք հաղթահարեցինք եւ ես կարծում եմ, որ մենք ճիշտ արեցինք, մեկ օրով գնացինք։ Ինչպես քեսաբի դեպքում, երբ որ ամբողջ Facebook-ը եւ ամբողջ հայ աշխարհը բանի մեջ էր, որ այս ինչ է կատարվում, փրկենք եւ որևէ մեկը իրեն նեղություն եւ ֆինանսական բեռ չեր դնում իր վրա, որպեսզի գնա եւ տեսնի քեսաբում։ Ինչպես քեսաբում մեր Սիվիլնետի լրագրողները Սեդան եւ Մարիան գնացին, այս դեպքում էլ ես ու Գևորգը գնացինք հասկանալու, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Եվ հիշեցնեմ ես, որ ձեր պատրաստած ռեպորտաժն արդեն կայքի վրա է, կարող եք փնտրել, գտնել, դիտել եւ հաղորդակից լինել այն մարդկանց վշտին, անհանգստություններին ու մտահոգություններին, որոնք ապրում են սահմանին մոտ եւ որոնք պաշտպանում են Երևանում գտնվողների ամենօրյա առօրյան ու հանգիստը։ Շնորհակալություն Թաթուլ, շնորհակալություն Ներձե, շարունակեք հետևել Սիվիլնետին։